Մարտի 3-ին Cyber Hub-ը ստացել է 3 քաղաքացու դիմում, որ քաղաքական կուսակցություններից մեկը արհեստական բանականության գործիքներով մշակված տեսանյութերում օգտագործել է իրենց իրական լուսանկարների գեներացված տարբերակները։ Թե կոնկրետ որ կուսակցությունը եւ որ տեսահոլովակում Cyber Hub-ի թիմը չի կարող փոխանցել տվյալները անձնական են տեսանյութերի եւ իրական լուսանկարների տեխնիկական եւ վիզուալ համեմատական վերլուծությունը հաստատել է։ Լուսանկարները համացանցում առկա հանրամատչելի աղբյուրներից են վերցվել։ Հագուստի ձև, գույն անգամ պահպանված է եղել, այնքան նույնական են եղել, որ այլ օգտատերեր էլ նույնականացրել, տեղեկացրել են նրանց։ Ժամանակակից նոր գեներացիոն տեխնիկաները վերջապես ներմուծել են մի բան, որ կոչվում է character consistency, այսինքն նախադրված պատկերի պահպանում։ Եվ ամեն ինչից դատելով այս կոնտենտը ստեղծողները այդքան չեն էլ խորամուխ եղել բովանդակության մեջ, հա, մեր նախնական գնահատականով դա ավելի հավանական է, որ հենց ուղղակի նկարները տվել են, ասեն այս տղային նման վիդեո արա, այս աղջկա նման վիդեո գեներացրու, որպեսզի խուսափեն այն տհաճ դեպքերից, երբ օրինակ 6 մատով կամ 4 աչքով մարդ է ստեղծվում, ուղղակի որպեսզի վստահ լինեն, որ կոնտենտը որակյալ կլինի, բայց չեն մտածել դրա երկրորդ բաղադրիչի մասին, որ իրական մարդիկ կարող են իրենց նույնականացնել այդ տեսանյութերում եւ որ դա կարող է լինել անձնական տվյալների պաշտպանության խնդիր։ Թե որ ուժը որքան, ինչպես է արհեստական բանականությունը կիրառում իր պայքարում, հատուկ մոնիտորինգ դեռ չեն անցկացրել, պատմում է քաղաքագետը, բայց առանց այդ էլ աչք ծակողը ուժեղ Հայաստանն է, որի վարչապետի թեկնածուի ուղերձը նույնպես արհեստական բանականությամբ է ստեղծված։ Արհեստական բանականության միջոցով տեսահոլովակներ ստեղծել կարճ, ինչ որ մարդկանց հետ, նույնիսկ ձայնը կարող են այդպես անել, որ ձայնն էլ համապատասխանի մարդուն, ու այդ մարդու անունից ասենց ինչ որ հայտարարություն անել, հիմա արի այդ մարդը հիմա հերքի, որ դա չի ասե, օրինակ եմ ասում։ Խոսքն այս տեսանյութերի մասին է, բոլորն էլ վերջին մեկ ամսում են հրապարակվել, համացանցում քննարկվել, տարածվել են, բայց ինչու այսպես արհեստական ձայնով ու տեսքով խոսել խնդիրների մասին, եթե այդ խնդիրներն ունեն հստակ հասցեատեր։ Վերջին օրերին քննարկվող հարցերից մեկն է։ Քաղաքագետը տարակուսելի է համարում նաև ուղերձը։ Խնդիրները լուծում է երևակայական միստր ուժը եւ ոչ կուսակցության առաջնորդը կամ առաջնորդի տեսքով ստեղծված արհեստական կերպարը։ Տվեք ցանկացած հարց ձեր ապրուստի մասին, գյուղատնտեսության մասին։ Ըստ քաղաքագետի արհեստական բանականությանը դիմում են այն ուժերը, որոնք ռեսուրս ունեն, ֆինանսական, բայց ոչ մարդկանց հետ շփվելու։ Դուք պետք է հասկանաք, որ դա պահանջում է երկար ժամանակ, մեծ ջանքեր այդ մարդու կողմից, այդ քաղաքական գործիչի, բայց պարզվում է, որ կարելի է արհեստական բանականության միջոցով ինչ որ նյութեր, նույնիսկ մոգոնած թեմաներից նկարահանել ու ցույց տալ հասարակությանը ու այս ձևով փորձել հասնել ազդեցության, չէ՞, բացի այդ շփումներից, որոնք հաճախ լինում են բարդ շփումներ հասարակության հետ, հասարակությունը լիքը խնդիր է բարձրացնում։ Բայց սա կիրառվող գործիքներից մեկն է։ Այսօր տարբեր շերտերում արհեստական բանականության հետքը կարելի է գտնել։ Պապյանն է մանրամասնում։ Ինչ-որ բոտեր են ստեղծվում, ինչ-որ էջեր են ստեղծվում, որոնք սկզբում օրինակ երիտասարդ աղջկա նկարով են, հետո փոխվում է նկարը, դառնում է ավելի տարեց ինչ-որ քաղաքացու նկար եւ տեսնում ենք դրանցով որոշակի ակտիվության փորձեր։ Այս պահին մենք այդպիսի ինչ-որ մի արշավ փորձում ենք ուսումնասիրել, հետեւել, իրենք դեռևս пассив են, բայց մենք ուսումնասիրում ենք, որպեսզի հասկանանք ի վերջո ինչ ուղղությամբ են դրանք շարժվելու։ Հավանաբար սա պատրաստվում է որոշակի շարք ընտրությունների արշավին մասնակցելու։ Ստեփան Գրիգորյանն իր անձնական էջի օրինակն է բերում, քաղաքական գործիչ չէ, չի պատրաստվում դառնալը, բայց իր վերլուծությունների մեկնաբանություններում հաճախ բոտային հարձակումներ են լինում։ Այո, ի վերջո կարելի է չհամաձայնել այս կամ այն մտքի հետ, բայց ինչի թիրախավորում եք վերջի բարերով, բացատրեք ինչի հետ համաձայն չեք։ Մեկ-մեկ փորձում ենք ստուգել, չենք կարող փոչը գտնել, ակնհայտ բոտեր են, բայց ինչ որ մեկը դրա համար մուծում է փող, չէ՞։ Այդ շատ թանկարժեք բան է։ Մարդիկ մտածում են, որ այդպես մեծ արշավներ ինչ որ դեմքերի հետ կապված, ինչ որ Facebook-յան էջերի դեմ, պրոֆիլների դեմ կամ YouTube-յան էջերի դեմ, մարդիկ մտածում են, որ դա ինչ է, այդ մեծ ռեսուրս է պահանջում։
Արհեստական բանականության միջոցով ստեղծված խնդիր, հարց, պատասխանների սուտ, կեղծ, մանիպուլատիվ լինելու դեպքում նաև նվազեցվում է պատասխանատվության մակարդակը, եթե որևէ կեղծ տեղեկության համար հերքում պահանջեն։ Այդպիսի դեպքերը առաջիկա ամիսներին ըստ քաղաքագիտական վերլուծության ավելի շատ ու ավելի անհանգստացնող են լինելու։ Սրանք այդպիսի բոտերի կողմից գեներացվող մեկնաբանությունների օրինակներ են համացանցում տարածվող։ Իրական մարդը կարող է միացնել, օրինակ 10 հատ պրոֆիլ ունի, դրանք բոլորը միացնի եւ ինչ-որ մի բան գրես, այդ 10 պրոֆիլներով նույն բանը հրապարակվի։ Այսօր AI բոտերը ծրագրավորման ամբողջ գիտելիքը գիտեն եւ շատ հաջողությամբ կարողանում են փոխարինել մի ամբողջ թիմ ծրագրավորողների։ Մոտավորապես մի $50, հա։ 20-ից $200 շրջանակներում կարելի է ստեղծել շատ լուրջ ավտոմատիզացիաներ։ Այդպիսի գործիքներ շուկայում կան, բազմաթիվ, եւ Facebook-ը դրա դեմ ինտենսիվ պայքարում է, դա կոչվում է coordinated inauthentic behavior, այսինքն կոորդինացված ոչ բնական վարքագիծ, եւ երբ Facebook-ը այդպիսի վարքագիծ հայտնաբերում է, դա անմիջապես արգելափակում է եւ մենք նախկինում տեսել ենք, որ արգելափակվել են թե հայկական կողմում, թե ադրբեջանական կողմում այսպիսի վարքագիծ դրսևորողներ։ Եվ այսօր էլ եթե Facebook-ը նման վարքագիծ դրսևորի իր քաղաքականության համաձայն, դա ենթակա է արգելափակման։ Վերջերս նաև Նարեկ Կարապետյանի Facebook-յան օգտահաշիվներ Մետան արգելափակել։ Ըստ տարածվող տեղեկությունների, պատճառը նրա հետևորդների շրջանում մեծ քանակի կեղծ օգտահաշիվների առկայությունն էր։ Ըստ իրենց կուսակցության խոսնակի, այդ արգելափակման մեղավորը իշխանությունն է։ Սա էլ արդեն Facebook-յան օգտատերերից մեկն է գրել, ոչ հայկական համարներից զանգում են, ընտրություններից հարցեր տալիս, մեկնաբանություններից պարզ է դառնում, տարբեր քաղաքացիների են զանգել։ Օգտատերերից մեկի հետ Facebook-ում զրուցեցի, զանգահարողները ներկայացել են որպես Հայաստանի իրավիճակով մտահոգ քաղաքացիներ։ Օգտատիրոջ հարցին, թե որ խնդրի շուրջ է իրենց մտահոգությունը եւ ինչ թեմայով են ուզում խոսել, չեն պատասխանել, միանգամից հարցերն են տվել։ Ինչպես եք գնահատում Հայաստանի ներկայիս իրավիճակը, քրիստոնյա եք, առաջարկեց տարբերակներ գնահատելու համար քրիստոնյա լինելու չափը, ում եք ընտրելու, թվարկեց առաջադրվող թեկնածուներին եւ կուսակցությունները։ Օգտատերը հարցրել է ինչու են օտար համարից զանգում, պատասխանել են համակարգչից են զանգում ու դա է պատճառը, որ օտար համար է երևում։ Իսկ երբ հետ է զանգել, ճշտելու կոնկրետ որ կազմակերպությունն էր, պատասխանել է արտասահմանցի տղամարդ, լռել, անջատել։ Տվյալ կոդը մեզ տանում է Կանադա, բայց փորձագետները նշում են, եթե զանգը գալիս է համակարգչային համակարգից, ապա իրականում զանգողը կարող է լինել ցանկացած երկրից, պարզապես օգտագործել այդ կոդը։ Զանգը եւ հետագիծը դեռ պետք է ուսումնասիրեն, որ նաեւ փաստարկված նշեն ովքեր ու ինչ նպատակներով են այդպիսի հարցումներ անում։ Ամեն դեպքում ամեն զանգի ու հարցի պատասխանել պետք չէ։ Վերադառնալով տարբեր մարդկանց լուսանկարները քաղաքական նպատակներով օգտագործելու խնդրին։ Այստեղ կա անձնական տվյալների պաշտպանության իրավունքի առաջին հայացքից առնվազն երկու խախտում։ Երկու խնդիր։ Հայաստանում անձնական տվյալների պաշտպանությունը օրենքով է կարգավորվում։ Ունենք նաև անձնական տվյալների պաշտպանության լիազոր մարմին, որն իր որոշումներով սահմանում է այդ իրավունքի սահմանները։ Այս դեպքում, երբ տեսանյութում օգտագործվում են մարդկանց տվյալներ, իսկ մարդիկ ասում են, որ իրենք նման ձևով տվյալները մշակելու համաձայնություն չեն տվել, նշանակում է, այստեղ կա արդեն խախտում։ Եվ այստեղ կարևոր չէ, թե նկարը բաց հասանելիություն ունի որոնողական համակարգում կամ ձեր սոցիալական էջերում։ Ասենք մարդ իր նկարը հրապարակել է սոցիալական ցանցերում, որ որպես սոցիալական էակ շփվի ինչ-որ մեկի հետ։ Կամ հրապարակել է իր կազմակերպության կայքում, որ կազմակերպության այցելուները իմանան, թե այդ կայքը ում է պատկանում։ Բայց հետո այդ կոնտեքստից կտրվում է նկարը եւ օգտագործվում է այլ նպատակով, այլ նպատակի համար նույնպես պիտի ապահովես մարդու համաձայնությունը։ Ստացվում է, որ եթե անգամ տվյալները ինչ որ կոնտեքստում, ինչ որ նպատակով հանրամատչելի են դարել, այդ չի նշանակում, որ ով ուզի, ոնց ուզի կարող է սա օգտագործել, այդ թվում այլ նպատակներով։ Երբ օգտագործում են տեսանյութի մեջ քաղաքական ենթատեքստով ու չկա հենց այդ նպատակով տվյալները օգտագործելու մարդկանց համաձայնություն, ապա սա արդեն խախտում է։ Մեկ այլ կրկին շատ կարևոր հարց է տվյալների հավաստիության սկզբունքի խախտումը, երբ մարդկանց լուսանկարները օգտագործվում են եւ դրանց հիման վրա ստեղծվում է նոր բովանդակություն։ Կողմնակի դիտողի համար կարող է տպավորություն ստեղծվել, իբր թե այս մարդիկ իրականում այս քաղաքական հայացքներ ունեն, այս քաղաքական ներգրավվածություն ունեն եւ այլն, ինչը իրականում ճիշտ չէ, չի համապատասխանում այդ մարդկանց կյանքին ու իրականությանը։ Ու սա կոչվում է սա հանգեցնում է տվյալների հավաստիության սկզբունքի խախտման, երբ տվյալները պետք է լինեն բացեն, որ
ամբողջական պարզ ու թարմացված, այլ նաև ճշգրիտ պետք է իրականում արտացոլեն ինչ գոյություն ունի։ Մեղավորը արհեստական բանականությունը չէ, այլ այն գործի դնողը, քանզի մարդկանց տվյալների օգտագործում կարող է լինել նաև այլ եղանակներով, ասենք մոնտաժային։ Այդպիսի նախադեպերի ահազանգեր 2015 թվականից սկսած են ստացել։ Ինչ անել։ Գևորգ Հայրապետյանը բացատրում է, եթե որոշել են բողոքարկել, ապա կարող են դիմել կամ անձնական տվյալների պաշտպանության գործակալություն կամ դատարան։ Անձնական տվյալների սխալ օգտագործումը կարող է առաջացնել քրեական կամ վարչական պատասխանատվություն։ Քրեական պատասխանատվություն լինում է այն դեպքում, երբ տվյալները առանձնապես զգայուն են, կապված են գաղտնիքի հետ կամ առկա է կիբերհանցագործություն։ Երբ որ ուղղակի ինչ-որ մեկի տվյալից սխալ են վարվել ու խախտվել է միայն անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքը, ապա մեր օրենսդրությունը նախատեսում է վարչական պատասխանատվություն, տարբեր խախտումների համար 50-ից 500,000 դրամի չափով տարբեր տուգանքներ։ Կա նաև խրախուսող նորմ, եթե տվյալներ մշակողը կամ վարույթի ընթացքում կամ իրեն տված ժամանակահատվածում վերացնում է խախտումը, ազատվում է պատասխանատվությունից, բայց որոշ դեպքերում դա գուցե նշանակի ամբողջ տեսանյութի հեռացում։ Իրինա Մկրտչյան, Արման Թովմասյան, Դավիթ Դանիելյան, Կիրակնորյա լուրեր։